Հանուհորիեւ ոթոյեւ ոսին սրբո ամեն։ Ճշմարիտ եմ ասում ձեզ, որ սրանց միջից կան ոմանք, որ մահ չեն ճաշակի, մինչև որ չտեսնեն Աստուծո աշխարհիչը։ Այս խոսքերն ասած առաքյալներին եւ առաքյալները չեն հասկանում, ինչպես կարող են իրենք տեսնել արքայությունը, ինչպես կարող են առանց մահ ճաշակելու արքայությունը։ Եվ մեր Տերը որևէ պատասխան չտվեց, բարձրացավ լեռը աղոթել և իր հետ վերցրեց երեք հոգու՝ Հակոբոսին, Հովանեսին և Պետրոսին, և այնտեղ պայծառակերպվեց և պայծառակերպության պատմությունը հավիտյանների խորհուրդն ունի։ Մոսեսն ու Եղիան, որ եկել են այնտեղ, Սինա լեռան վրա և Քորեբ լեռան վրա սքանչելի տեսիլքներ են արժանացել։ Սինա լեռան վրա ինչ էր տեսել Մովսեսը, տեսել էր ամպը, որոտումը, հայլատակումը, և ամպը զարհուրելի էր, որոտումը զարհուրելի էր, ամբողջ իսրայելացիները սարսափեցին և ուզում էին, որ միայն Մովսեսը խոսի, Աստված չխոսի իր հետ։ Բայց այսօր նույն Մովսեսը, որ փափագում էր Աստծուն տեսնել, որ միայն այն ժամանակ տիրոջ ստվերն էր տեսնել, հետևից միայն, տեսավ մարդ հեղացած Աստծուն, անցյալի և ներկայի կապը տեղ ունեցավ։ Մովսեսը, որ Աստծուն փափագում էր տեսնել, տեսավ մարդ հեղացած Աստծուն։ Մովսեսը, որ տեսել էր, որ Աստված ամպի միջով է իջնում և խոսում ժողովրդի հետ, այսօր նույն ամպը Հովանի իր եղավ Թաբոր լեռան վրա, և Մովսեսը հասկացավ, որ նա այս նույն Աստվածն է, որ ժամանակին իսրայելացիների հետ ամպի միջոցով էր խոսում, և այսօր նույն ամպի վրա իջել է, և հայրը երկնքից վկայում է, դա է իմ սիրելի որդին։ Հնում Սինա լեռան վրա ամպը որոտումն էր, այդպիսի սիրելի խոսքեր չէին լսվում, պատվիաններ էին տրվում, օրենքներ ու կանոններ էին տրվում, Աստված խստորեր էր խոսում իսրայելի ժողովրդին։ Իսկ այսօր ամպը ավելի մեղմ էր, ավելի գեղեցիկ էր, սքանչելի էր և Աստուծո ձայնն էլ քաղցր էր, դա իմ սիրելի որդին։ Իսկ Եղիան տեսել էր Քորեբ լեռան վրա Աստվածային տեսիլքը, զեփյուր էր տեսել, խաղաղ հանգիստ մեղմիկ քամի էր տեսել, տեսել էր նաև որոտում, փայլատակում, կրակ, բայց որի մեջ չկար Աստված, միայն մեղմ քամու զեփյուրի մեջ էր Աստված բնակվում, և ահա այդ մեղմ տեսիլքը վերապրեց Եղիան Թաբոր լեռան վրա։ Կարծես սա մի մարգարեություն էր Քորեբ լեռան վրա, որ Թաբոր լեռան վրա պետք է իրականանար, և իրականացավ, տեսավ մեղմ Աստծուն, Աստծո որդուն, որ եկել էր մեղմորեն, քաղցրորեն, խոսում էր իսրայելացիների հետնորդների հետ, Հակոբոսի, Հովանեսի և Պետրոսի հետ։ Եվ այս տեսիլքով մեր Տերը Հիսուս Քրիստոս Մովսեսին ու Եղիային և առաքյալներին սովորեցրեց, որ հինը իր լրումին է հասել, որտև եթե հնում, փայլատակում, որոտում էր, այսօր մեղմ քաղցը խոսք է, եթե հնում, ամպը սարսափեցնում էր, ապա այսօր ուրախացնում է ամպը, եթե հնում միայն հորն էին ճանաչում, ասում են Իսրայելի Տեր Աստվածը մեկ Տեր է, ապա նույն մեկ Տերը Սուրբ Երրորդությունն է, Հայրը, Որդին և Սուրբ Հոգին, որովհետև այսօր Սուրբ Երրորդության խորհուրդը հայտնվեց, Հայրը, ի վերուստ վկայեց դա իմ սիրելի որդին,
որդին պայծառակերպվեց եւ Սուրբ Հոգին ամպի տեսքով իջավ Քրիստոսի վրա։ Լրումն էր հին օրենքների, ամբողջացնումն էր, բայց նաեւ ապագայի խորհուրդներ, հավիտենականության երկնքի արքայության խորհուրդներ, որտեղ առաքյալները դարձան մարգարեների հետ սուրբերի ու արդարների կարապետը։ Երկնքի արքայության խորհուրդներ սա։ Մեր Տեր առաքյալներին ասել էր, որ կնստեք 12 աթոռների վրա Իսրայելի 12 ցեղերին դատելու, այսօր Թաբոր լեռան վրա առաքյալները եւ մարգարեները նստել են եւ Քրիստոս պայծառակերպվել է, եւ մերելների հավության ժամանակ նույնը պետք է լինի, Քրիստոս փառքով պետք է երևա, ինչպես այսօր փառքով է երևացել, եւ առաքյալները ու մարգարեները պետք է նստեն գահերի վրա ու պետք է դատեն ամբողջ մարդկային ազգը։ Սա կարծես նաև հանդերձյալի խորհուրդն է, հավիտենականության խորհուրդն է, դատաստանի նախօրինակն է, որտեղ Քրիստոս իր փառքով է երևում, երկրորդ գալուստին կրկին նույն փառքով պետք է երևա։ Եվ այս խորհուրդը առաքյալներին հայտնվեց, եւ ոմանց 12-ից 3-ին ընդամենը։ Եվ մեզները կարծես միշտ նույն խոսքն է մեզ ուղում, որ առաքյալների ներասվել։ Ձեր միջից ոմանք կան, որ մահը չճաշակելով Աստուծո արքայությունը պետք է տեսնեն։ Այսօր եկեղեցու մեջ սուրբ խորհուրդների միջոցով, եկեղեցական տոնակատարությունների, տոների միջոցով նույն արքայության խորհուրդն է կատարվում։ Մենք առանց մահ ճաշակելու, առանց ֆիզիկական մահ ճաշակելու արքայությունն ենք տեսնում, արքայությունն ենք ճաշակում, արքայությունն ենք ապրում, որտեղ Սուրբ Խորհուրդը երկնքի արքան մեր Տերն է Հիսուս Քրիստոս, որտեղ այսօր երրորդ օրն է պայծառակերպության, մենք երեք օր ենք տոնում պայծառակերպությունը համուն Հոր եւ Որդու եւ Օգնի Սրբո, Սուրբ Երրորդության անունով ենք տոնում, եւ Սուրբ Երրորդությունը արքայությունն է։ Ուրեմն այսօր մենք ուզում ենք մասնակից լինել գլխավոր մարգարեների եւ գլխավոր առաքյալների հետ՝ Մովսեսի, Եղայի, Հակոբոսի, Հովանեսի, Պետրոսի սուրբ պայծառակերպության խորհրդին։ Ուզում ենք առանց մահ ճաշակելու արքայությունը տեսնել։